Բարի լույս, բարեկամներ, այսօրվա մեր հաղորդումը ICORN, թարգմանաբար փախստական համայնքի միջազգային քաղաքներ կոչվող ծրագրի հիմնադիր Փիթեր Ռիփքենի մասին է։ Նրա ստեղծած այս ծրագիրը խոսքի ազատությունը ոտնահարող երկրներում հետապնդման մեջ գտնվող գրողներին ապաստարան և ստեղծագործելու հնարավորություն տրամադրելն է։ Դիտենք տեսանյութը։ Ընթերցանությունը կարող է հուզել և զարգացնել։ Ես գրականություն էի ընթերցում, երբ այն ծածանվող քաղաքական զենք էր։ Միայն հետագայում, նայելով բովանդակությանը, ես հասկացա, որ գրականությունը նաև հաճույք էր։ Ես աշխատում էի զարգացման բնագավառում, սկսել էի այդ գործով զբաղվել 60-ականների վերջում, երբ Աֆրիկայում մոտ 5 տարի աշխատելուց հետո ներգրավվեցի մի ծրագրի մեջ, որը հետապնդման մեջ գտնվող գրողների Գերմանիայում փախստականի կարգավիճակ էր շնորհում։ Ֆրանկֆուրտը առաջին քաղաքներից էր, որտեղ սկսվեց քաղաք ապաստան կոչվող այս ծրագիրը։ Ես ներգրաված էի հենց սկզբից։ Առաջին ծրագիրը կոչվում էր գրողների միջազգային խորհրդարան, սակայն 2006 թվականին հիմնեցինք ICORN, թարգմանաբար փախստական համայնքի միջազգային քաղաքներ ծրագիրը։ Գաղափարը քաղաքներին, այլ ոչ թե կառավարությանը, համոզելն էր, որ հետապնդման մեջ գտնվող գրողներին ապաստարան տրամադրեն, ստեղծագործելու, գրելու և աշխատելու հնարավորություն ընձեռեն, ինչից նրանք զրկված էին իրենց երկրներում։ Ես հիմնականում վեպեր եմ կարդում։ Իհարկե, ես կարդում եմ ոչ գեղարվեստական վեպեր, քանի որ հետաքրքրված եմ աշխարհում որոշակի տարածաշրջաններով։ Մարոկոից մի բանաստեղծ մի անգամ ինձ ասաց. «Դուք եվրոպացիներդ անում եք ամեն ինչ պոեզիան սպանելու համար»։ Ինչից հետո ես սկսեցի ընթերցել նաև պոեզիա, քանի որ ուզում էի նրան հակառակը ապացուցել։ So I read poetry and I edited anthologies. At that time we were just 15 cities. Ժամանակին մեր ծրագիրը գործում էր 15 քաղաքներում, այժմ քաղաքների թիվը հասել է 50-ի։ Այս 10 տարիների ընթացքում քաղաքների հետ բանակցություններ վարելու հատուկ ծրագիր ենք մշակել։ Հետաքրքիրն այն էր, որ Փիթսբուրգում ICORN ծրագրի ծննդավայրում Հենրի Ռիզը անում էր այն, ինչ բոլորս պետք է անենք։ Նա մարդկանց ապաստարան էր տրամադրում և խրախուսում ստեղծագործել։ Տեսնելով նրա աշխատանքը, մենք նրան համոզեցինք միանալ մեր ծրագրի։ My main message is Իմ հիմնական ուղերձն այն է, որ այս ծրագիրը ոչ միայն բարեգործություն անելու հնարավորություն է, այլ դրան մասնակցող քաղաքների համար նաև իրենց համայնքների ստեղծագործական ոգին բարձրացնելու միջոց։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Ձեզ հետ էր Ստելա Գրիգորյանը։ Ցտեսություն։